քանի որ հարցը այնքան ակտուալ է եւ նաեւ ցնցող որ հանրության ուշադրության այսօր առաջնահերթ քննարկման խնդիր է դարձել եւ շատ լավ է որ լրատվամիջոցները անդրադառնում են եւ ցանկալի կլինի որ անդրադառնան խնդրին եւ լուսաբանեն կոմպետենտ մարդկանց ուրեմն վերլուծություններով թե չէ լինում են դեպքեր երբ որ ասենք ոչ տեղյակ մարդկանցից ինֆորմացիա են վերցնում եւ դա դարձում են հանրության այսպես ականջալուր ինչ-որ սեփականություն։ Ես ինչի համար ներկայացա, որտեղ ես փոխնախագահն եմ դիտում վարչության եւ նաեւ իդեոլոգիայի այսպես գաղափարախոսության կրողը երկրապաների, դրա համար ես կիզակետում եմ եղել միշտ աշխատանքների կարողանամ ձեզ հավուր պատշաճի ուրեմն ինֆորմացիաներ ներկայացնեմ։ Վերադառնամ բանին, հարցին, իհարկե ցնցող էր այն օրը, որ մենք ես նույնպես ձեր հետ միասին եւ հանրությունը տեսավ լրատվամիջոցներով եւ ցանկացած տեսակի լրատվամիջոցով եւ մենք այդ իսկ առումով որոշեցինք ինքնաբուխ հավաք եղավ երկրապական որակների միությունում, հավաքվեցին նախկին ներկա ակտիվը երկրապա ուրեմն հրամանատարները նախկին, որոնց համար թանկ է երկրապահի կենսագիրը, որոնց համար թանկ է երկրապահը որպես կառույց, որպես ազատամարտի այսպես ներկայացուցիչ, սրա մասին քիչ հետո խոսեմ, մի խոսքով շագրգիր մաս են, որ հետաքրում էր, հավաքվեցինք ինքնաբուխ եւ այդ մոտավորապես 200 մարդ որոշում ընդունեց, որպեսզի այնիշ որ ընդեղ լսվեց, դատապարտել երևույթը, դատապարտեցին երևույթը, առաջարկել վարչության այսպես որոշեցին, որպեսի ընդունի նաև ԵԿՄ-նախագահի լիազորությունների կասեցումը, ինչը որ 3 տեղի ունեցավ երկրապարտ համալսարանության վարչությունը։ Մենք հրավիրեցինք վարչության նիստ, վարչության նիստի ժամանակ նույնպես ընդունեցինք հայտարարություն, կասեցրեցինք ԵԿՄ վարչության նախագահի լիազորությունները եւ երրորդ կետով հանձնարարվեց Չինաստան նաեւ օրենքով այդ արկավորում եւ կանադրությամբ այդ արկավորում հանձնարարվեց ԵԿՄ վարչությանը եւ նախագահությանը, որը ասեմ, ԵԿՄ վարչության նախագահն ունի 7 փոխնախագահներ եւ փոխնախագահների հանձնարարվեց, որպեսզի ստեղծել նախաձեռնող խումբ կամ պաշտպանիտո, այսպես մեր հետ միասին, որ նախապատրաստենք առաջիկա վարչության նիստ, որը կհայտարարի ուրեմն համագումարի մասին, ԵԿՄ համագումարի մասին։ Ինչ ասել է, շարունակեմ, ԵԿՄ համագումարը, ուրեմն ասեմ ձեզ, ըստ կանոնադրության հրավիրում է անդամների 1/3-ով կամ ԵԿՄ վարչության կեսից ավելին կամ վերստուգիչ հանձնաժողովի պահանջով։ Անդամները մոտավորապես 72000, երրասերունդ երկրապահի մասին է խոսքը, երրասերունդ երկրապահի, սա մոտավոր թվեր եմ ասում, որտեղ ամեն օր մեր մոտ փոփոխության է ենթարկում թվերը, հասկանալի ինչ իմաստով, եւ դուրս գալացող կա եւ ներս մտնող կա, այնպես չի, հիմա էլ են ներս մտնում, դուրս եկողները, այնպես չի, որ ասենք ես մի անգամ բանում եմ, ես լրատվամիջոցներից մեկում հանդիպեցի մեկին, որ ասեց ես ամոթ եմ զգում, ամաչում եմ եւ դուրս եմ գալիս երկրապահից, հիմա եթե այդ մի հոգին դուրս է եկել, այնուամենայնիվ մեզ մոտ մենք դիմումներ չենք ստացել, ճիշտ հակառակ պրոցեսն է տեղ ունեցել, ես ասեմ այն ժամանակին երկրապահից հեռացած, որ ստեղծել են այլ հասարակական կազմակերպություն, կրվող տղաների, այսպես ասենք օրինակ համար նվիրյալ ազատամարտիկների դաշինք եւ այլ, սրանք հիմա տեսեք վերադառնում են երկրապահ, վերադառնում են տուն, եւ ես խոստանում եմ ձեզ, որ սա վաղը կամ միսօր այս հայտարարությունները կհնչեն մամուլով իրենց կողմից, որոնք վերադառնում են, այսինքն լուծարման մասին, քոչեր են հնչում երկրապահի լուծարման մասին, ասում համալրվում են, ոչինչ, ես հիմա այդ հարցին պատասխանեմ, ես էլ եմ ձերպես լսել, որ չգիտեմ մամուլով, այսինքն գիտեք ինչ, երկրապահ կառույցը լուծարողը, սա կարա բանը, ասենք բանը դատական կարգով լինի, դատական կարգով, հիմա ամեն մեկ մարդ իրավունք ունի առաջարկի ամեն բան, ինչ որ ցանկանում է, բայց այդ ցանկությունները պետք է կատարվեն օրենքի սահմաններում, այսինքն այսպես ասենք, երկրապահը լուծարել ինչի համար, որ երկրապահից 1 կամ 2 հոգի, եթե իհարկե դատական կարգով ապացուցվի, որ կատարվել է հանցագործություն, ընդունենք, հա,
կատարել է հանցագործություն, դրա համար մի ամբողջ կառույց, մի ամբողջ ազատամարտի, այսպես կենսագիրը ճակատին դաջված Արցախյան ազատամարտը ինիգատուն են եւ ապրիլյան պատերազմի առաջօրը որ դիրքերում են։ Այս են երկրապանը, որը նաեւ բանակի հիմքն է, հենքը։ Տեսկարվող ազատամարտի երկրապատահաների հենքի վրա ստեղծվեց հայոց բանակը, որ այսօր տարածաշրջանում ամենամարտունակն է եւ մեր իրականության մեջ ամենակայացած կառույցն է։ Ինչպես։ Ուրեմն այս կյանքում ամեն ինչ հնարավոր է, բայց դա որևիցե երկրապահի սրտով չի, ասեմ ձեզ, ոչ միայն, այն է պատանի երկրապահի, ասացի չէ երասերուն դեր, ոչ պատանի երկրապահի սրտով է, ոչ երիտասարդ երկրապահի սրտով է, ինչ ամեմ երկրապան, սերունդները կրթում ու դաստիարակում պատրաստի զինվորը տալիս հայոց բանակին։ Ուրեմն ես ասում եմ, ամեն ինչ հնարավոր է, որ խնդիր ներկայացվի կամ չգիտեմ հիմնավորումներ փորձեն գտնել ներկայացնել դատարան եւ դատանը որոշի, բայց չեմ կարծում նման դատարան, որը պետք է այս տեսակի կառույցը լուծարի եւ լուծարի հանուն ինչի։ Կար տեսակետ, որ պետք չէ Մամել Գրիգորյանի լիազորությունն է, սկսում պետք է պահպանել։ Բոլորը համաձայն եք այդ հարցի շուրջ, թե կար մեկ հոգու ընդ որում իր փաստաբանը մեր եկեմավարչության անդամ է, որը գախտի չի ձեր անդամը։ Ո՞վ ասում գախտնի ան, բայց ես դες բան եմ ասում։ Ո՞վ փաստաբան է։ Դուք ասում եք, դուք պատասխանում Գուրգեն է, եթե չեմ սխալվում անունը։ Դե հիմա 185 հոգի վարչության անդամի անունները ես պարտավոր չեմ անգիր հիշեմ, բայց այնուամենայնիվ ինքը ասաց, որ դե քանի որ ինքը փաստաբան էր, ասաց, որ եւ ճշմարտացիորեն, հա, բան անմեղության կանխավար գազ, դատանի որոշում չկա եւ այլն, բան ինքը ասաց, ինքնին այսօր գործողությունը տանում է նրան, որ եթե ինքը կարանավորված է եւ գտնվում է մեկու համապատասխան մեկու սարանում, առանց այդ ասացված իր դժվարությունները, բայց եւս մեկ անգամ մենք վարչությունով դա համարագրեցինք եւ մեր հայտարարությունը տարածեցինք, որովհետեւ մենք որթեգրել ենք գործել օրենքի տարին բառին համապատասխան։ Իհարկե կար այդ մի տեսակետներ, բայց այնուամենայնիվ մենք, քանի որ մեկներ չընդունեցինք իր տեսակետը եւ մեծամասնության կարծիքը հայտարարության տեսքով հրապարակեցինք։